այսօրվա իմ քայլքի ընթացքում ես ամեն առավոտ 8 կիլոմետր քայլում եմ։ Ինչ եմ ես լավ կարողանում անել, մտածել։ Այսպես մտածելով, խորհելով քայլում եմ եւ մի բառ հայտնվեց իմ մտքում, որ բառը, մի տանջվեք, չեք գուշակի։ Պահածո բառը, պատկերացնում եք։ Ու ես ինքս ինձ սկսեցի հարց տալ, ասում եմ, տեսնես հիմա փակում եմ պահածոներ, որովհետև այն ժամանակ պահածո փակել ինքը շատ սիրված գործողություն էր համենայն դեպս մեր շրջապատում։ Չնայած մայրս գրեթե երբեք չէր փակում, եթե փակում էլ էր, թռնում էին։ Հիշում եք, ասում են, պահածոն թռել է։ Եվ ես հասկացա, գիտեք ինչ, որ եթե նույնիսկ մարդիկ հիմա այդպես ֆիզիկապես չեն փակում պահածոներ, զակատը չեն անում, զակատ բառը հայերեն դու էլ չգիտես։ Եթե դուք գիտեք, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք։ Եթե նույնիսկ մարդիկ հիմա չեն փակում պահածոներ, ապա իրենց ենթագիտակցության մեջ են փակում պահածոներ մարդիկ։ Եվ անցյալից այդ հին բոլոր պատմությունները այսպես զակատ են անում և ամուր-ամուր տեղավորում են իրենց ենթագիտակցության պահոցներում, պադվալներում, իրենց սրտում, իրենց հոգում, իրենց մարմնում, և ամեն անգամ մի փոքրիկ բանից, մի փոքրիկ առիթից այսպես զայրանում են, բարկանում են, գնում են, բացում են այդ հնացած, նեխած, ժամկետն անց, բորբոսնած պահածոները և ուտում են դրանից։ Եվ ինչ է լինում, թունավորվում են, այո, որովհետև ինքը թունավոր է։ Եվ նստում սպասում են, որ ինչ-որ մեկը պետք է գա իրենց օգնի, չգիտեմ, շտապ օգնությունը, բայց ոչ ոք չի գալու ձեզ օգնի։ Դա քո պատասխանատվությունն է մաքրել քո ենթագիտակցությունը, քո սիրտը, քո հոգին, քո մարմինը անցյալի այդ տոքսիկ հիշողություններից, այդ հնացած ժամկետն անց մտքերից, որոնք քեզ ամեն օր առիթը գալուն պես կամ ժամանակ առ ժամանակ առիթը գալուն պես թունավորում են։ Եվ դու դա պետք է անես ոչ թե վաղը կամ վաղը չէ մյուս օր, այլ այս պահին, երբ որ ստացար այս ինֆորմացիան, պետք է մաքրես քո ենթագիտակցությունը, քո ենթագիտակցության պահոցները, պադվալները պետք է մաքրես այս ժամկետն անց, փոշին վրան դրված, բորբոսնած հիշողություններից։ Եթե ես փորձեմ կարճ ասել, ինքը ընդամենը կլինի մեկ նախադասություն. դադարիր սնվել անցյալից։ Որտեվ ինքը թունավոր է, քեզ թունավորում է, անցյալի հիշողությունները, այդ պահածոները, իրենք թունավորում են քո ներկան։ Հոգ տարեք ձեր մենթալ հիգիենայի մասին, հոգ տարեք, դա շատ կարևոր է, և մաքրեք ձեր ենթագիտակցության պահոցները այդ հնացած ժամկետն անց հիշողություններից, դրանք ձեզ պետք չէ։ Դրանք ընդամենը ձեզ թունավորում են, խլելով ձեզանից ձեր ներկան, հասկանում եք։ Մնացեք առողջ, հոգ տարեք ձեր մենտալ հիգիենայի մասին և հաճախ ժպտացեք։